Պարոն Բաղդասարյան, շնորհակալություն մեծ հյուրընկալելու համար։ Երեկվա հարցազրույցից հետո նախագահի բավական բուռն արձագանք կտավ, այսպես ասած, մի նոր ցնցում էր, հա, հանրության համար։ Ուզում եմ մի քանի դրվագների անդրադառնալ, հատկապես այն կետերին, որոնք այսօր արդեն, հա, շատ քննարկվում են։ Առաջին հերթին միֆը, այսպես ասած, պայթեցրեց Սերժ Սարգսյանը, ասելով, որ իր խզբզանքը չէր այս իշխանությունը։ Ձեզ համար ակնհայտ էր, թե ի վերջո ում խզբզանքն է այս իշխանությունը և ինչ արտաքին ուժեր կարող էին կանգնած լինել դրա հետևում։ Բնականաբար դա աբսուրդ է մտածել այն մասին, ինչ որ Սերժ Սարգսյանի պրոյեկտ եւ այդեն, դա բեկ-բեկ շփիտով ենք մենք վերաբերվում, փիլիսոփայերն ենք ցանկանում մոտենալ, բայց կարծես շահարկում են ինչ որ մարդիկ, որոնք ցանկանում են ավելի շատ հակասություն մտցնել մեր իշխանության նկատմամբ եւ նաեւ ներքաղաքական դաշտում պարակտում մտցնեն ավելի շատ ընդդիմադիր դաշտում, բայց ամենայն դեպս իրոք դա բացատրելու կարիք կա եւ ես շատ ուրախ եմ, որ հանրապետության երրորդ նախագահը տվեց դրա բացատրությունը։ Բնականաբար ում խզբզանքն էր այն բոլոր ուժերի, որոնց պատկերացումները մեզ հետ չեր համապատասխանում մեր երկրի զարգացման, դրանք կլնեին արևմտյան հզոր ուժեր, ինչու չէ նաև ռուսաստանյան որոշ ուժեր, և այս նախապատրաստական աշխատանքը արդեն 15 թվականի ձեզքում կատարվում էր։ Մենք ունեցել ենք մի քանի նախադեպեր, որոնք հաղթահարվել են, ամենացայտունը դա ՊԾԽՄԲ-ի գրավումն էր, իհարկե ցավում եմ, որ այդտեղ մենք ունեցանք զոհեր։ Սա արել էին ավելի կազմակերպված, ավելի մեծ ֆինանսական ներդրումներով, ավելի հզոր տեխնոլոգիաներով, և բնականաբար այդ հարցերի պատասխանները կտրվեն ժամանակին, ինձ թվում է, որ շատ մոտ ժամանակում կտրվեն բոլոր պատասխանները, և չեմ ցանկանում ենթադրություններով մենք առաջ չարժենք մեղադրանքներ, ինչ որ տարածենք։ Ինչու Կարեն Կարապետյանին չհաջողվեց պահել իշխանությունը, որը Սերժ Սարգսյանն ասաց, որ փոխանցել էր իրեն և ինքն էլ հանձնառություն էր վերցրել, հա, որ կկարողանա վերահսկել իրավիճակը։ Ասեմ, պարզապես մի փոքր ուշ արդեն տարիներ հետո շատ հանգիստ ենք նայում մենք այդ իրավիճակին և ասում ենք, ինչու տվեցին, ինչու չպահեցին և այլն։ Կարեն Կարապետյանը շատ պետականորեն կայուն անձնավորություն է և նա տրամադրված էր պետականամետ կիսվասքով և ցանկանում էր և գիտակցում էր, թե ինչ է նշանակում սրանց իշխանության գալը։ Ինչպես նաև Սերժ Սարգսյանն էր գիտակցում և մենք բոլորս, որ անթույլատրելի է, և մենք բազմից ենք դասել հենց այդ օրերին ելույթների ժամանակ, որ անթույլատրելի նման համապատրաստից մարդկանց, որոնք որ պատկերացում չունեն քաղաքական դաշտի մասին, չեն հասկանում ինչ է նշանակում վարչապետ, ինչ է նշանակում գերագույն գլխավոր ժամանատար, պարզապես աթոռի կարոտախտն է, վրեժխնդրությունն է, որ ցանկանում են գան իշխանությունը, այսինքն դրանք հայրենիքի նկատմամբ պարտականություն չունեցող մարդիկ են, մենք այդ հայտարարությունը նրանց ենք ժամանակին, բայց դիպլոզացրեցին ժողովրդին անրության։ Մեղադրանք չկար Սերժ Սարգսյանի խոսքում ուղված Կարեն Կարապետյանին, որ չեմ կարծում, ասեք, տեսեք իրավիճակը հետևյալներ, Սերժ Կարեն Կարապետյանը իրոք և ֆրակցիայի նիստում ինքը շատ պատրաստական և կառուցողական աշխատանք էր սկսել ֆրակցիայի հետ և ընդհանուր առմամբ իր պաշտոնակատար լինելու ժամանակահատվածում, սակայն իրավիճակը այնպիսին էր, որ Կարեն Կարապետյան չէ, ով ուզում էր լիներ, անխուսափելի էր արունը, անխուսափելի էր քաղաքացիական պատերազմը, այդ մարդկանց որևէ բան չէր հետարկրում, հետարկրում էր միայն իշխանություն և աթոռ, չէին ուզում որևէ բան լսել, նրանք ոգևորվել էին, նրանք չէին տեսել կյանքում այդպիսի քանակություն, և նրանք արդեն իսկ այդ քանակը տեսնելով և բազմից է եղել նմանատիպ դեպք, որ այսօրվա աթոռը զբաղեցնող մարդը 500 հոգուց ավել մարդ տեսնելով համապատրաստից հայտարարություններ է անում ականջահաճո, այսինքն ոչ պետականամետ, չի մտածում, թե այդ հայտարարությունները ինչ վտանգ կարող են սպառնալ մեր երկրին, մեր պետությանը, միջազգային իմիջի վրա ինչ ազդեցություն կունենան։ Նույն այդ ամբողջ այդ մասսան տեսնելով, այդ հանրության այդ ուրախությունը, աննկարագրելի ուրախությունը, որը դա ես միշտ մտածում եմ, ես հավատացյալ լինելով մտածում եմ, որ սա Աստծո դատաստանն է, ինչ որ մենք տեսնում ենք, դա աներևակայելի բան էր, և այդտեղ շատ հեշտ են ասում, ինչու հանձնեց Սերժ Սարգսյանը, ինչու հրաժարական տվեց, ապրիլի 24-ին դուք հասկանում եք 100 հազարավոր մարդիկ, 200-300 հազար մարդ, և ուղղորդեին, որ փոխեին
նպատակասլացությունը եւ գային կառավարության շենք, ազգային ժողով եւ մյուսները գրավելու նախագահական շենք եւ այդտեղի ճարտարապետական իրավունքից ելնելով պետք է նախագահը ստիպված հրահանգ տար, որպեսզի ուժային ձևով պաշտպանեն այդ ամեն ինչը։ Այդտեղ երկրորդ եղերն էր սկսվելու։ Իրենք պատահական չէ, որ ձգել էին մինչեւ ապրիլի 24-ը։ Հաջորդը եկավ Կարեն Կարապետյանը, քրքերը չհանգստացան։ Ավելի շատ ասա ժողովրդի քանակը։ Այսինքն բացառում եք Նիկոլ Փաշինյան, Կարեն Կարապետյան որևէ պայմանավորվածություն այդ հանդիպման ժամանակ։ Ես ճանաչելով Կարեն Կարապետյանին միանշանակ բացառում եմ դա։ Եվ պարզապես ինձ համար անկեղծ ասած հայտարարությունը եղել է անկնկալ։ Երբ որ հայտարարությունը եղավ, որովհետև մինչև նախորդ օրը ինքը դեռ կառուցողական շատ լավ դրամատուրգացիան, որ պետք է ինքը գա եւ ընտրվի։ Եվ եղավ այն ինչ որ եղավ։ Ամենայն դեպս եւ հասկանում եմ, որովհետեւ ինքն էլ էր հասկանում Կարեն Կարապետյանը եւ գիտակցում էր հերատեզմ առնելով իր ընտրվելու դեպքում քրքերը պետք է միանշանակ հենց այդ օր ընտրության օրը պետք է լինեին բախումներ եւ սարսափելի մեծ բախումներ։ Դա անխուսափելի էր եւ արյուններ լինելու։ Եվ ինքը իր մեջ յուրաքանչյուր մարդ, նույնը կարող ես մտածել, աթոռն է կարևոր, ենթադրենք, իհարկե այդտեղ աթոռի հարց չէ, մեզ հավար պետության փրկության հարցն է։ Իս մյուս կոմի համար աթոռի հարցն է, բայց եթե մյուս կոմը աթոռից բաց ուրիշ բան չի տեսնում եւ տեսնում է միայն իշխանությունը, այդտեղ բախումներն անխուսափելի են։ Պարոն Բաղդասարյան, երրորդ նախագահը ասաց, որ նախադրյալներ չկային, հա, որ այսպիսի թափ կառներ այս շարժումը։ Ինչ է կարծում, արդյոք ճիշտ չի զեկուցվել Սերժ Սարգսյանին այն իրողությունը, որը կար, ինչպես հա սա կարելի է բացատրել։ Նայեք, ես անմիջապես բնականաբար ես չէի կարող տեղյակներ, թե ինչ է զեկուցվում, ինչի զեկուցվում, բայց մենք ունեցել ենք նաև նման նախադեպեր, մի 4 նախադեպ ունեցել ենք։ Էլեկտրիկ Երևան, ՊՊՑ Գուն եւ այլն եւ այլն, իհարկե նորից են փրկվում, ցավում են ՊՊՑ Գնդի այդ իրավիճակը, որը տեղի ունեցավ, եւ ամեն ինչը բավականին հանգիստ հաղթահարվել էր։ Եվ այն ժամանակ այնքան նուրբ էր իրավիճակը, որ յուրաքանչյուր ցնցում բավականին լուրջ ազդեցություն էր ունենում միջազգային իմիջի վրա հայկական կողմի, որ դա այն ժամանակն էր, երբ որ մենք լուրջ բանակցային պրոցեսում ենք եւ սեղանին դրված էր Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման հարցը։ Եվ եթե հիմնական նման չէր, որ 44 օր լինի պատերազմ, որևէ քննադատություն չլինի արևմուտքի կողմից, քարլ լռություն, քաղաքական հետապնդումների նկատմամբ որևէ ուշադրություն չլինի, այն ժամանակ մի փոքրիկ միջադեպը, փողոցային միջադեպը անմիջապես միջազգային դրատվության կենտրոնում էր հայտնվում եւ քննադատությունների ամեն գնով հարվածում էին Հայաստանի Հանրապետության իմիջի վրա։ Կան քաղաքանտարկյալներ, քաղաքական հետապնդումներ, ես ինչ գիտեմ ինչեր եւ այլն։ Եվ այդտեղ շատ զգույշ պետք է լինենք, որովհետև իրոք խնդիրը դրված էր այնպես, որ բավականին ապրիլյան պատերազմից հետո մենք բավականին լուրջ ձեռբերումներ ենք ունեցել դիվանագիտական կորպուսում եւ Վիեննա, Սանկտպետերբուրգ, արդեն իսկ Ալիևը իրաց բերանով էր հայտարարում, որ ինձ փակդրները հետևում ստիպում է, որ ես ճանաչեմ Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը եւ ավելի շատ վերջերս ասեց, որ նաեւ Լաչինի եւ Քարվաճարի մասին հայտարարություն արեց, դա լրիվ իրականություն է, դա գաղտնիք չի եղել եւ դրանք կվկային նաեւ Մինսկի խմբի համանախագաները եւ բավականին բուռն քննարկումներ էր գնում եւ պատահական չէր նաեւ Սերժ Սարգսյանի պաշտոնի երկարացումը վարչապետի կարգավիճակով, որ բանակցողի փոխվելու դեպքում կարող էր բավականին դժ կորուստներ ընդնել, ունենայինք ինչպես եւ ունեցանք, դուք տեսաք։ Եվ բնականաբար այս պարագաներում ինձ թվում է, որ մենք այլ երկ չունենք, եւ այն ինչը որ կատարվեց, այն ինչը որ այս իրադարձությունները եղավ, ինձ թվում է մենք պետք է դրա պատասխանները, հիմնական պատասխանները, ինչ ինֆորմացիաները եկել խափել են, թե չեն խափել, այդ ինֆորմացիաները ավելի հստակ հարցերի հարցազրույցներում երևի կլինի, բայց որևէ մեկը չեր մտածում, որ այդպիսի զարգացումներ կարող են լինել։ Ներքին քննություն ընթացել է, թե ի վերջո ինչ ով եւ երբեզեք տեխնոլոգիաներն են լավ աշխատում։ Պարզապես այն տեխնոլոգիաները, այդ դրսի տեխնոլոգիաները, որոնք որ բավականին լուրջ փորձառություն ունեն գունավոր հեղափոխությունների, նրանք ոչ վերջո Ուկրաինային կազմակերպի, Մայդանային կազմակերպի, Վրաստանային կազմակերպի տարբեր տեղեր այդ փորձառությունները բավականին ձեռքային բերել եւ կարողացան Հայաստանը իհարկե Սիրիա չդարձրեցին կամ Մայդան չդարձրեցին, բայց եթե դա այդ ժամանակվա իշխանության խելամտության արդյունքում էր, որ խաղաղ ճանապարհով հեռացան, հակառակ դեպքում կլներ այն իրավիճակը, ինչ որ եղավ Ուկրաինայում կամ
Սիրիայում կամ մեկ այլ տեղ։ Պարոն Բաղդասարյան, իմ քայլականներին ոգևորել էր այն հատվածը, երբ Սերսարքսյանն ասել էր, որ պատրաստ էր, հա, ստորագրել որևէ փաստաթղթի տակ, մասնավորապես Ռուբեն Ռուբինյանը ասում է, որ Սերսարքսյանը հաստատեց, որ պատրաստ էր ստորագրել փաստաթուղթ եւ հանձնվեին 5+2 շրջանները, իսկ Արցախի կարգավիճակի հարցը պետք է թողնվեր անորոշ ապագային։ Ինչու էիք մեղադրում Նիկոլ Փաշինյանին տարածքների վերադարձի համար, եթե դուք էիք պատրաստվում հանձնել։ Եթե արքիր է, եթե Նիկոլ Փաշինյանը նմանատիպ փաստաթուղթ ստորագրել, կարող էր նման արձագանքներ չունենալ։ Պարզապես անսպասելի էր նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը ստորագրված այդ փաստաթուղթը, դա պարզապես որևէ մեկի մտքով չէր կարող անցնել, որ նման դավադիր ձևով կարող է նման փաստաթուղթ լինել։ Սերժ Սարգսյանի երկարաձգման հիմնական պատճառը, որ նա նաև հայտարարել էր, որ ինքը վարչապետի ակնկալիք չունի, դա որոշվել է գործադիրման մենիստում, բոլորիս կարծիքով, որ այս ընթացքում բանակցող փոխվելը դա լուրջ վտանգ է մեր Ղարաբաղյան խնդրի հետագա զարգացման համար, եւ քանի որ արդեն իսկ սեղանին դրված է Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման հարցը եւ տարբեր երկու տարբերակներ, եւ 7 շրջանի եւ 5 շրջանի, բայց դրա համար ստորագրել առանց քննարկման, հանրային մեծ քննարկման դա հնարավոր չէր։ Եվ պայմանավորվածությունը եղել է հետեգալ, եւ նաեւ Սերժ Սարգսյանը դա չթաքցրել, որ ինքը պետք է հանդիպումներին, նա որոշակի հանդիպումներ հստակեցնելուց հետո, նա պետք է իր թիմի հետ հանդիպի, որից հետո Լեռնային Ղարաբաղի ղեկավարության հետ, որից հետո նաեւ հանրությանը եւ հանրային քննարկման արդյունքում, որպեսզի սա չթողնենք հաջորդ սերունդներին։ Որովհետև եթե 30 տարի նման դանդաղ պատերազմը շարունակվել, եթե եւս մի այդքան շարունակվեր, այդքան մեր ռեսուրսները չի բավարարում եւ կհյուսվենք պարզապես, շատ վտանգավոր է այս դանդաղ պատերազմը։ Այսինքն չհայտարարված պատերազմ, այս դե ֆակտո պատերազմ, որը որ ընթանում էր, եւ դա պարզապես նաեւ մի քանի անգամ հայտարարել, որ մեկը պետք է համարձակությունն այս խնդրի լուծումը, որպեսի կարգավորի։ Եվ ինքը բազմիցս հայտարարել է, որ ինքը երբեք չի եղել ոչ մի թիզական։ Եվ շատ կարևոր միտք կար իր հայտարարության մեջ, ասում էր, որ մենք չենք բանակցել, թե ինչ ենք հանձնելու, մենք բանակցել ենք, թե ինչ ենք ստանալու։ Եվ այստեղ կարևորագույն խնդիր, իսկ առանց փոխզիջումների, առանց փոխադարձ համաձայնության, նմանատիպ խնդիրները չեն լուծվում։ Եվ այդ ոչ մի թիզականները բավականին վտանգավոր հայտարարություններ էին անում, առանց գնահատելու մեր ռեսուրսները, առանց գնահատելու թե ում թիկունքին ով է կանգնած։ Եվ մենք ունեցել ենք բավականին լուրջ դաշնակից, եւ ունենք այդ դաշնակիցը, որ երկու տարի ու կեսվա ընթացքում մղսպեց այդ հարաբերությունները։ Դա Ռուսաստանի դաշնությունն է։ Մղսեցին պարզապես, եւ դուք ինքներդ դրա ականատեսը եղաք, որ այդ ճանապարհը, խաղաղ ճանապարհը, եթե որ գնար, կարող է նորից քարկոցային հանրապետականին, երրորդ նախագահին, որ ինքը հող տվեց եւ այլն եւ այլն, բայց հետագայում, եթե ինքպես ինքը ասես, հնարավորն է այս իրավիճակը տեսնենք եւ պատմության անիվը մենք հետ տանք, մարդիկ կհամաձայնվեն, այլ նույնիսկ ինքը այդ քայլին էր ցանկանում գնա, բայց բանակցելու միջոցով, մարդկանց հետ խոսելու միջոցով, նպատակը դա էր, եթե չլներ այս իրադարձությունները, այդ բանակցությունը հանրության հետ անպայման պետք է տեղի ունենար։ Պարոն Բաղդասարյան, ձեր ղեկավարած խմբակցության պատգամավորները ձեր գնահատմամբ պատրաստ կլինեին ընդունել, եթե Սերժ Սարգսյանը այն ամենայնիվ ստորագրեր այն փաստաթուղթը։ Ասեմ, իհարկե դա կլներ բավականին լուրջ քննարկման առարկա, բայց հեռանկարները մենք որևէ մեկ անգամ չենք կասկածել նրա հեռատեսության, մեր ղեկավարի հեռատեսության վրա, եւ ինքը ինձ թվում է, որ մատուցումը այնպես կլներ, եւ իրավիճակը, ռեալ իրավիճակը պարզ տեքստով կխոսեր այնպես, որ վերջ-վերջո ճնշող մեծամասնությամբ դա համաձայնություն ձեռք կբերվեր։ Իհարկե շատ ցավալի երևույթներ կան, որ արդեն հիմնականում դա ազատամարտիկների մոտ էր, որ այդ թեզը կար, որ Արինով ազատագրած ցողերը առանց Արյան հետ չեն վերադարձնում եւ այլն, բայց կարելի էր ամեն ինչը բացատրել եւ նաեւ հանրությանը բացատրել, որ սա է լուծումը մեր սերունդերին խաղ ապագա ցանկանալու, ստեղծելու խաղ ապագա ստեղծելու համար, այս խնդրի վերջնական լուծումը պետք է տրվի։ Բայց բանը դրան չհասավ։ Այսօր կարող է Սերժ Սարգսյանը հայտարարել, որ ոչ մի անգամ հող հանձնելու կամ փոխանակելու հետ կապված որևէ բանակցություն, որևէ մտադրություն չեմ ունեցել, բայց շատ անկեղծ ասեց, որ կար այս տարբերակները եւ այդ տարբերակները ամենալավագույն լուծումները կլինեին հետագայում եւ երկու հանրապետությունների զարգացման համար։ Եվ մեր ամենամարտունակ բանակը, որ տարածաշրջանում ունեցել ենք, եւ մենք այսօր էլ կունենանք ամենամարտունակ բանակը, սակայն մղսեցին այդ ամեն ինչ։
Իվերջո ովքեր էին այդ ոչ մի թիզականներն ու առավելապաշտության ձգտողները ովքեր։ Չէ, գիտեք ինչ, պետք է անվանական գնալ ինչ որ մեկի սլակը ուղղել, դրա մեջ կային եւ հանրապետականների մեջ մարդիկ կային եւ լավ հասկանում եմ այդ մարդկանց, պատերազմով անընդհատ այդ թոբով անցած կորուստներ ունեցող մարդկանց, օրինակ պատերազմում 2-3 զոհտված ընտանիք է, այդ ընտանիքի անդամները մտածում են որ մենք զոհ ենք տվել այս հողատարածքների, այս հողերի համար, այս տարածքների ազատագրման համար մեր զավակներին են կորցրել, այսօր դուք տալիս եք եւ այլն։ Այսինքն այդ տրամաբանությունը դա սիրողական մակարդակի մոտեցում է։ Բայց հետագա երկրի պետական շահերի ձեռնելով, այսինքն առանց որևէ ռիսկայինության, այդտեղ բավականին իմիջի հետ կապած ռիսկայինություն կա, որ պետք է գնար երրորդ նախագահ, այսինքն մեր թիմը պետք է գնար դրան։ Բավականին ռիսկային էր այդ խնդիրը, բայց ավելի լավ էր տարիներ հետո մենք ունենայինք խաղաղ զարգացող երկիր, թեկուզ վարկաբեկեին այն ժամանակ, թեկուզ դրանից հետո իշխանապողությունը լիներ ավելի այլ ձևով, պատրաստ էինք դրան, որևէ մի իշխանություն կարող է դրան պատրաստ չլինի։ Ինքը պատրաստ չէր, այսօրվա այս դրածոնները պատրաստ չէին։ Եթե ինքը այդ համարձակությունն էր, 4-5-րդ օրը պատերազմը կկանգնեցներ եւ կասներ, բա որ կանգնեցնեին, իսկ ասեին դավաճան։ Բա հիմա ինչ են ասում։ Խզբզանք։ Բա ինչ է։ Այդ զոհերը դու պատկերացնես, մենք դողացել ենք ամեն մի զոհի վրա, ամեն մի զոհի։ Երբ որ կարելի էր ընդամենը 500-600 զոհ ունենալ, բայց ուննալ 5000 եւ ավելի զոհեր, 10000-ից ավելի վիրավորներ, այդքան գերեվարվածներ, այդքան ես չգիտեմ խեղված անձնավորություններ, այս պատասխանատվությունը նորմալ մարդը, նորմալ մարդը, նորմալ երկրի առաջնորդը, ես չգիտեմ ինչ կարգավիճակով պետք է հիմա հայտնվի։ Ես չեմ տեսի աշխարհի պատմության մեջ նմանատիպ երկրորդ դեպք։ Աթորը քաղցրի։ Պարոն Պատասխան, եւս երկու պարադոքսալ մեղադրանքներ է հնչում, հա։ Իմ քայլական պատգամավոր Հրաչյա Հակոբյանն ասում է, որ Հակաղարաբաղյան շարժումը ձեր իշխանության ժամանակ էր, քանի որ Արցախում ներդրում չեք արել, իսկ Էդմոն Մարուկյանը այսօր հայտարարել է, որ եթե պիտի պատրաստ էիք հանձնելու, ինչու էիք ներդրում անում, ինչու էիք ծաղկեցնում այն տարածքները, որոնք պիտի հանձնեին։ Այսինքն նորից տանում են այն թեզը, որ Շուշին անշուք քաղաք է։ Շուշին անշուք դժգույն իշխոր քաղաք։ Բա որ ներդրումներ չէր արվել, որ այդ իրենց ֆրակցիայի ղեկավարը երբ որ գալիս էր հիացած Ստեփանակերտի նայում էր այդ ներդրումներին եւ այլն, որ սա աշխարհում չկա նմանատիպ անկյուն, դամ խոսքերն են եղել։ Այսինքն ներդրումները կատարվել են այնտեղ, որոնք եղել են մեր հայրենիքը եւ պետք է մնար մերը։ Այս հեռանկարը տեսնում ենք։ Ներդրումներ կատարվել են, ներդրումները կատարվել են այնքան, ինչքան անհրաժեշտ է եղել։ Եվ պարզապես գիտեք ինչ, երբ որ քաղաքական մեկնաբանություններ կամ հայտարարություններ անում մարդիկ, ես նոր քիչ առաջ նաև մեկ այլ հրոստատեսին իմ ասեցի, սա նույն բանն է, ոնց որ աթեիստի հետ խոսես աստվածաշնչից։ Քաղաքականությունից խոսել մարդկանց հետ, որոնք մանկամիտ են եւ ընդհանրապես դրա հետ կապ չունեն, աղերս չունեն, ես չեմ ցանկանա նման մեկնաբանություններ անել նրանց ասածների շուրջ։ Չեմ ցանկանա, որովհետեւ այդ մարդիկ դեռ պետք է նրանք 10 տարի հետևեն քաղաքական զարգացումներին, հետո 10 տարի հետո մտածեն կարող են կարծիք հայտնել, թե չէ, այնիլ արտաքին քաղաքականության բնագավառում։ Համապատրաստից ով ինչ պատահական խոսում է, անհայրենիք մարդիկ, որոնք որ հայրենիքի նկատմամբ որևէ պատկերացում չունեն, հողի նկատմամբ պատկերացում չունեն, տարածքի նկատմամբ պատկերացում չունեն, անում են մեկնաբանություններ հանուն իրենց պարգևավճարների եւ աթոռների, այսինքն արդարացնելու համար։ Դա անթույլատրելի է պարզապես։ Ես զարմանում եմ, ինչի է սպասում հանրությանը։ Էլ ինչի է սպասում։ Զանգեզուրը միանշանակ տալու, հանձնելու, այսօր արդեն ֆաշիզմի գաղափարախոսությունն են տանում, Դժդեյան գաղափարախոսությունը վերաբերում են ֆաշիզմի գաղափարախոսության։ Այսինքն շատ տեղերում են իրենց եւ Ալիևի կարծիքները համապատասխանում։ Շուշին ադրբեջանական քաղաք լինելու հետ կապված, Դժդյան գաղափարախոսությունը որպես ֆաշիզմի վերածելու, ես զարմանում եմ, որ այս վերջերը շատ է համընկնում նրանց մոտեցումները, Ալիևի եւ իրենց մոտեցումները շատ է համընկնում։ Պարոն Պատասխան, քանի որ տեղակոխել ենք բացահայտումների, հա, ժամանակաշրջան, կասեք, թե ի վերջո ինչու ձեր խմբակցությունից գտնվեցին 10 պատգամավորներ, ովքեր կողքը վարկեցին եւ Նիկոլ Փաշինյանը դարձավ վարչապետ։ Սա պայմանավորվածություն էր, թե պարզապես այն 10-ն էին, ովքեր, այսպես ասած, խմբակցության վերահսկողությունից դուրս էին եկել։ Ամսի 1-ի, մայիսի 1-ի քվեարկության ժամանակ, երբ որ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպում ունեցավ 2 օր առաջ, ասես որ դուք լավություն չեք անում, երբ որ արդեն հայտարարություններ եղել, որ
Կարեն Կարապետյանը հայտարարեց, որ ինքը վարչապետ տեխնազու չի լինելու։ Եվ այդտեղ արդեն իրավիճակը բավականին լարվել էր ամբողջ հանրապետությունում։ Մենք մտածում ենք, որ այսպես գնալով կարող է շատ վատ հետևանքներ լինել, թե հետագա մեր արտաքին քաղաքականության բնագավառում, թե նաև ներքաղաքական իրավիճակում քաղաքացիական պատերազմի։ Մենք համաձայնվեցինք բանակցելու։ Եվ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ինքը առանց այն իր 15 ձայն ունի մեր խմբակցությունում, դա լավություն չէ, որ անում են։ Ֆրակցիայի նիստը ես հրավիրեցի, ասեցի, որ եթե կան նմանատիպ մարդիկ, կարող եք բարձրաձայն ասել, գաղտնիք չկա։ Եվ միանշանակ ֆրակցիայի բոլոր անդամներն ասեցին, որ խնդրում ենք, թող իրենք գնան ընտրությունը կազմակերպելու, տեսնենք ովքեր են այդ 15-ը։ Մայիսի 1-ի ընտրության ժամանակ հրապարակում էկրանը տեղադրված հանրապետական խմբակցության 57 պատգամավորներ դեմ քվեարկեցին և մեկ ընդամենը, Վելիք Սելակյանը, կոմ քվեարկեց։ Այսինքն պարզվեց, որ աշխարհում նմանատիպ դեպք չի լինում, առաջնորդի հրաժարականից հետո բոլոր տեղերում ցակուցրիվ են եղել այս իրենց ֆրակցիաները մեծամասնությունը։ Եվ վախը նա է, որ հիմա ինքը հրաժարական չի տալի, որովհետև ինքը գիտի հրաժարական տալու հաջորդ օրը այդ խմբակցությունն այլևս գոյություն չունենա։ Հանրապետական այդքան հարաճակներից հետո մնացավ։ Եվ իրավիճակը սկսեց լարվել մայիսի 2-ից հետո։ Սարսափելի ձևով լարվեց, արդեն իսկ բան չէր մնացել, անվերահսկելի էր դառնում իրավիճակը։ Թե սոցիալ-տնտեսական տեսանկյունից, թե արտաքին քաղաքականության տեսանկյունից, ընդհանուր մինչև Արյուն, Արենահեղություն եւ այլն։ Եվ դա էր պատճառը, խաղաղ հեռանալու պատճառը դա էր, եւ ես ֆրակցիան հավաքել եմ եւ ասել եմ, որ իր հետ բանակցության արդյունքում որ սկզբնական շրջանում 8 ձայն մենք կտանք, որ այս ամեն ինչը ավարտվի, իհարկե բացատրելով, նաև ելույթների ժամանակ, որ դուք չեք պատկերացնում ինչ է նշանակում վարչապետ, չեք պատկերացնում ինչ է նշանակում գերագույն գլխավոր ժամանատար, լրիվ այլ բան է, եթե գաք պարլամենտ, ինչ-որ վերահսկողություն սահմանեք, ազգային ժողովի նախագահ դառնաք, պարզապես այդ մոլուսկն է, աթոռի մոլուսկը և վերաշխտության, որ ուզում եք գալ։ Չկարողացանք համոզել։ Իրենք ասում են, մենք շատ լավ երկիր կառուցենք, ձեր ուժերով, մենք խոստացանք, որ որևէ խոչընդոտ չենք հանդիսանա մեր երկրի զարգացմանը։ Կոժանդակենք դրա, վառ ապացույց եղավ, երբ որ մեր թիմից մարդիկ իրենք ընդգրկեցին, մենք տեղյակ ենք եղել տարբեր նախարարություններում եւ այլն։ Մենք կասեցրել ենք այդ մարդկանց կուսակցական պատկանելությունը եւ մեր երկրի զարգացման համար տվել ենք հնարավորություն։ Եվ եթե որոշ ոլորտներում եղել է հաջողություն, դա մեր պատրաստած կադրերն են։ Թե այդ տասնյակը ամեն դեպքում սկզբունք հայնություն դրսևորեր և մինչև վերջ մնար ու այսպես ասած վարչապետ։ Տասնյակը մենք ենք ընտրել և կարող ենք այդտեղ, եթե դա չեր լինում, արդեն լրիվ այլ իրավիճակ էր, արդեն դառնում էր այն սևերի սպիտակները, որ երկար մի տարվա ընթացքում բաժանեցին, այդ օրը զինված երկու բանակներ պետք է լիներ և արդեն պետք է սկսվեր արունը։ Դա սարսափելի, դուք չեք պատկերացնում հետևանքները, եթե դուք այնտեղ եք եղել որպես լրագրողի, դուք կպատկերացնեիք ինչ կապարսապես գիպլոզացրել էին մարդկանց։ Մարդիկ չեն հասկանում, ինչ է կատարվում։ Մարդիկ, եթե իմանային, որ իրենց երկիրը տանում են կործանման, հազարամյակներ երասած ազգ, որ ուներ երկու անկախ պետականություն, երկուսն է կործնելու վտանգի տակ է, ինձ թվում է չեն գնա այդ ուրախությունը։ Դա աննորմալ ուրախություն էր, դա սոպատիժն էր, որ այսօր մենք կրում ենք։ Չի լինում նման իրավիճակ։ Եթե մեր մի անզգուշ քայլը նորից եմ կրկնում, մեզ կարող էր Ուկրաինա դարձնել, Սիրիա դարձնել, առանց այն էլ այս բսկտված ազգը, որ հազարամյակներ շարունակ անդադ մենք մեր ճակատագրի եղել է զոհասեղանին, մենք կարող ենք մեր ձեռքով դա անել, եթե մենք մոլուսք ունենայինք իշխանությունը պահելու։ Եվ շատ հանգիստ, առանց խոչընդոտելու հետագա երկրի զարգացմանը, ճիշտ որոշում էր, այսինքն է ճիշտ որոշում էր, հանգիստ ճանապարհը նայել, որ մենք ֆրակցիայով որոշում կհասցրեցինք, կարող ենք անել նաև ժրեբիովկա եւ այլն, բայց քաղաքական, արմատական քաղաքականներն ասեցին, որ մենք զայն տալ չենք կարող։ Եվ մենք ընտրեցինք մարդկանց եւ ասացինք, որ խնդրում ենք դուք խաղաղ այս հանգուցալուսման համար տվեք ձեր ձայները։ Դա է եղել ընդամենը խաղաղ հեռացման համար։ Իսկ ինչ եք մտածում, եթե մենք ընտրեինք այդ օրը վարչապետ։ Հնարավոր էր ազգային ժողովից այդ վարչապետը հասներ կառավարություն։ Միայն պատերազմի եւ այլ միջոցով։ Բայց ոչ 5000, պարոն Բաղդասարյան, այն ժամանակ։ Հիմա եթե այն ժամանակ անենք, տայինք 1000 զոհ, որովի մեկ կարող էիք ասել, եթե այդ 1000 ժող չտայինք, 2-3 տարի հետո 5000 պետք է տայինք։ Ով կարող էր մտածել սրա մասին։ Ով կարող էր նման ապուշություն մտածել, որ պատերազմը չկանգնացնել,
չգիտեմ ինչ ինչ նպատակներով եւ իր արդարացնելու համար, որ ինքը միջև վերջ պայքարում է եւ գնալ 5-6000 զորտար։ Կարող է պատկերացնել, որ մարդ իր կարող է ունենալ թե անմիտ իշխանություն, տգետ իշխանություն, որ կարող է նման մտածելակերպ ունենալ։ Որովհետեւ դա նրանից է, որ նրանք պատկերացում չունեն ռազմական գործից, պատկերացում չունեն արտաքին քաղաքականությունից։ Նրանք ընդհանրապես քաղաքականության հետ աղերս չունեն։ Պարզապես դա էֆորիան է։ Դա էֆորիան էր, որը բայց վերեց այս իրավիճակին։ Եվ չգիտեմ, մայ գիտակցում են թե չեն գիտակցում հետագա վտանգների հանրությունը։ Այդ դա պետք է մատուցվի, թե ինչ վտանգներ, ամեն ինչ ավարտված չէ։ Արջևում են ապագա վտանգները։ Գյումրիում արդեն հանրահավաք են անում աջակցություն Նիկոլ Փաշինյանի եւ ասում, որ հաղթել են պատերազմում։ Դուք պատկերացնու՞մ եք, ասենք, այն սա արդեն ծիծաղելի է դառնում ամբողջ միջազգային հարության մեջ, մենք դառնում ենք ծիծաղի առարկա արդեն։ Բայց պարտությունը ո՞րն է, եթե սա հաղթանակն է։ Այսինքն ճիշտ են ասում, եթե իրենց նպատակները այլ է եղել, Ալիևի հետ միասին հաղթել են։ Մենք 30 տարում Ղարաբաղի հարց չկարողացան լուծել, իրանք 2 տարի ու կեսում լուծեցին։ Հոգուտ Ադրբեջան։ Լուծեցին հարցը։ Բայց ձևակերպման մեջ կա ինչ պարտադիր բոլոր պայմանները։ Պետք է ձեռնտու լինի եւ ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի, Արցախի ժողովրդի, արդեն Հայաստանն ու Արցախն ու ժողովուրդը չեն նաեւ։ Եվ Ադրբեջանի ժողովրդի համար ինքը կասի 3 պայմանից մեկը կատարվել է Ադրբեջանի ժողովրդի համար ընդունելի է սա։ Պարոն Բաղդասար, կա հայ, որի համար ընդունելի է այս տարբերակը։ Այս լուծումը, այս պատերազմը, այս կապիտուլացիան, կա մի հայ, որի համար, եթե արտակուս չէ, այսինքն եթե պարգևաբճար չի ստացել ներքուս, ընդունելի լինի, որ ասի, որ այս կապիտուլացիան ձեռք է տալի։ Այս զոհերը ճիշտ էր։ Այսինքն ընդունելի եղել միայն լավ մասնակիորել է Ադրբեջանը, դեռ գող չի Ադրբեջանի ժողովուրդը։ Լա դեռ լրիվ վերջնական իրենց նպատակին չեն ասի, Ալիևի դրա համար է մարտա։ Սևանի, Երևանի ախորժակ ունեն մարտի։ Բայց դրա համար է այսօր Նժդյան գաղափարախությունը պաշտական համարում, որովհետև Զանգեզուր ազատագրողը նա գիտի, որ Նժդեն է եղել, եւ այդ հողը նախապատրաստում է հետագա ինստիտուցիոնիկը, հետո դրանից հետո շարունակական։ Եվ երբ պետք է այս հանրությունը գիտակցի առաջի հերթին այդ աթոռին նստած մարտը, որ ժամ առաջ իր հեռանալը, բանակցող փոխելը, բավական է դա կարող է բավականին դուրս փոփոխություն մտնել այդ բանակցային պրոցեսում։ Եվ դաշնակիցների ուշադրությունը նաև դարձնել։ Եվ Մինսկի խումբի վերականգնողական աշխատանքը նույն ինտենսիվ ձևով, ինչի որ մենք հասել ենք արտաքին քաղաքականության մեջ այդ հայզուղություններին, դա վերականգնելու համար։ Պարոն Բաղդասարյան, քաղաքական ակտիվությունը երկու նախագահների, հա, եւ երկրորդ եւ երրորդ մրցակցության դաշտում եք դիտարկում, թե միասնական ճակատում ընդդեմ գործող իշխանության։ Գիտեք, ինձ թվում է, որ արդեն մի կողմ պետք է դնեն այն Facebook-յան գրառումները, որ բոլորը նախկիններ ուզում են կանիշխանության եւ այլն, այստեղ արդեն հայրենիքի փրկության հարցն է։ Ոչ միայն 2-3 նախագաներն է, պարզապես պարտավոր են այսօր դուրս գալու եւ եթերներով եւ հրապարակ եւ առանց ակնկալիքի, ինչպես ես եմ այդ ակնկալիքը, որը մի անգամ չունեմ, բայց ես պարտավոր եմ պարզապես իմ սերունդների առջեւ, իմ երեխաների առջեւ, իմ թոռների առջեւ պարտավոր եմ պարզապես, որպեսզի ես դուրս գամ եւ իրավիճակը ճիշտ մատուցեմ հանրությանը։ Արդեն ինչ պետք չի որևէ գրառման հաշվի առնել, պետք է բոլորը ոտքի կանգնեն, նախագաներից սկսած, Արցախի նախագաներից սկսած, Արցախի ժողովրդից սկսած, որովհետեւ սա շատ վտանգավոր հետևանքների է տանում այս ամեն ինչը։ Դեռ պատերազմից մեկ ամիս առաջ կարող եք նայել հարցազրույցները, հենց իմ հարցազրույցները, հարցազրույցը արմյուզում, որ սա հղի է լայնածավալ մեծ պատերազմով, եւ այդտեղ բավականին լուրջ վտանգ է սպառնում, եւ այդ խաղերը, որ եղավ իբր, չգիտեմ, փոքրիկ հաղթանակներ տահուշում եւ այլն, դրանք նախապատրաստական աշխատանք էր այս պատերազմը լեգիտիմացնելու համար։ Ես չգիտեմ, թե ինչ պատահականությամբ նաեւ զրոական կետից բանակցությունները սկսվեց առանձնյակի ուժի գործադրումը բանակցային պրոցեսից հանել, Շուշին, Արցախ, Հայաստանի եւ վերջ այդ կոչերը երկկողմանի պատերազմական հռետորաբանություն, Արցախի նախագահի հայտարարությունը, որ մենք պատրաստվում ենք պատերազմի եւ այլն, եւ նաեւ բանակի հրամանատարների հայտարարությունները, ես չգիտեմ, ինչի համար էր այս պատերազմը հրարողները, ինչ նպատակով էին հրարում։ Ադրբեջանը պարզ է ինչ նպատակով։ Նրանք ձգտել են այս պատերազմին, բայց սաստողներ են եղել, եւ նրանք ճիշտ պահաբռնեցին, որ այս սաստողներ չկան։ Էլ չկան նախկին իշխանությունները, որոնք որ սաստում էին իրենց դիվանագիտական փորձառությամբ, կարողանում էին բերեն այն իրավիճակին, որ նաև ստիպեն Ալիևին, որ նա ճանաչի Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը։ Ամենայն դեպս
իրավիճակը շատ ճիշտ կարողացան նրան գնահատել եւ բռնել այն պահին եւ այնպիսի մարդկանց հետ գործ ունենալ, որ դուք տեսնում եք ինչ իրոնիայով, ինչ ռետորաբանությամբ է խոսում ձեր երկրի, մեր երկրի, ձեր ղեկավարի հանդեպ։ Նկատմամբ ինչպիսի արտահայտություն անում եւ որևէ պատասխան չկա։ Դա ամոթ է յուրաքանչյուր հայի համար։ Եվ վերջին 10 միլիոնավոր սփյուռքի համար դա ամոթ է, որովհետեւ նրանց կողքին ապրում են նաեւ թուրք եւ ադրբեջանցի սփյուռքի ներկայացուցիչներ։ Դուք պատկերացնեք նրանց կարգավիճակը հիմա։ Երբ որ իր ղեկավարի երկրի առաջի դեմքի ասեին, մյուս երկրի առաջի դեմքը մատ թափտալով, ձեռառնելով եւ մյուսը խոսում այդ տոնայնությամբ։ Եվ վերջին հարց, պարոն Բաղդասարյան, այլ սցենար բացի այն, որ սատարել Վազգեն Մանուկյանի վարչապետի թեկնածությունը, ունի հանրապետականը հետագա քայլերի հետ կապված։ Ես խնդրում եմ հետագա քայլերի համար սցենար մշակել, նշանակում է այն ինչը, որ ստեղծվել է, դատապարտել արդեն փլուզման։ Ամենաճիշտ լուծումը դա է։ Վազգեն Մանուկյանը ինքը իսկ հայտարարել է, որևէ ակնկալիք չունի ապագայի նկատմամբ, ոչ վարչապետի, ոչ շուրջ քաղաքական որևէ ուժի պաշտպանելու։ Եվ այս էйֆորիայի շրջանում չի կարելի որևէ բան կազմակերպել։ Վազգեն Մանուկյան նման բանիմաց անձնավորություն է պետք, անցյալ ներկա ունեցող անձնավորություն, որը բանակցային պրոցեսում 1 տարի կտևի, 2 տարի, որ կարողանա այս իրավիճակը վերել հանդարտեսման, հանդարտ պայմաններով այս ժողովրդը գնահատրության։ Միակ ամենաճիշտ լուծումը դա է։ Եթե Վազգեն Մանուկյանին ընտրած չլինեին, մեկ ուրիշին, ում ուզում ես ասա, փարկաս ու վեկերը կան, ֆինանսավորումը կա, ում ուզում ես, ամենա, ես չգիտեմ, Հիսուսի կողմից ուղարկված որևէ մեկին էլ դնեիր, նույն իրավիճակը պետք է լիներ։ Եվ ինձ թվում է, որ Վազգեն Մանուկյանի ընտրությունը բավականին լուրջ եւ ճիշտ ընտրություն է այս իրավիճակը կարգավորելու համար, որովհետև այդ փաստաթղթերում բավականին խոցելի բաներ կան իրավական տեսանկյունից, բայց այս բանակցողով, ներկայիս բանակցողով դա հայտարարությունի առաջ գնալը, նոր բանակցող, նոր քննարկումներ, մենք պատերազմի հրձիկ չենք, որ ասենք դա հետ ենք կանչում եւ գնում ենք պատերազմի, նման մտադրություն չկա, բայց այդտեղ կան նուրբ կետեր, այդտեղ կան եղածը փրկելու եւ այն մնացած ինչ որ ապօրինաբար տարիներին GPS-ներով, MPS-ներով, ես չգիտեմ, այդ ինչ հիմարությունները, որ մտցրել են սրանց գլուխը, դրա տարբեր 4-5 տարբերակներ կա։ Այսինքն Ադրբեջան, ում որ փող է տվել իր համար GPS-ով ինչ որ տարածք է գծել, վերել են դրել առաջ եւ հիմարություն են դուրս տալի, ասում են նախկինների ժամանակ ինչ որ օրենք են ընդունվել։ Առանց պատկերացումների, պատկերացում ունենելու ինչ է սահմանը, ինչ է տարածք, ինչ է տարածքային այդ բաժանումները, առանց պատկերացում ունենալու իրավաբանները մասնագիտորեն բացատրեցին այդ ամեն ինչը, բայց հանրությունը գիտես ինչ, իրան ինչ պետք է այն ընկալում, նա չի ցանկանում երկու կողմերին լսել, ու ոնց պետք է այդպես էլ ընկալում է, բայց մեղավորներ փնտրելը իրենց ավելի վտանգի տակ է դնում, պետք չի մեղավորներ փնտրել, հենց դա է համարձակությունը, քաղաքական համարձակությունը, որ մարդ ի վիճակի է եւ պատրաստ է իր սխալներն ընդունելու, իր մեղավորությունը։ Եվ այսօր ես զարմանում եմ, ինչի է հապաղում, երբ որ ասում են, ես ազնիվ ծառայել եմ իմ երկրին, դու հրաժարական ես, գնա, դատական ինքդ դուր դատարան, դատական պրոցեսով քո անմեղությունը դու պաշտպան, եթե դու այդքան ազնիվ մարդ ես, թե վախենում ես հետևանքներից, դատարաններ ես նոր ստեղծում, ինչ որ չգիտեմ, մասնավոր դատարաններ էլի, անձնական օգտագործման դատարաններ, այդ ո՞նց կարող է, ո՞վ է վախենում այդ ամեն ինչից։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։